Պարոն Հովանեսյան հոկտեմբերի 15-ին մահացավ Վանո Սիրադեղյանը։ Դուք մտերիմ եք եղել նրա հետ։ Ինչպիսի ներդրում ուներ նա Հայաստանի Հանրապետությունում։ Վանո Սիրադեղյանը այն արցախցիներից էր, որի քաղաքացիությունը մեծ ճանաչում գտավ առաջին իսկ նրա ստեղծագործության ժամանակներից մինչև այժմ։ Որպես քաղաքական գործիչ, որպես պետական գործիչ, ամբասիր պետական գործիչ, նա այնքան ներդրում ուներ, որքան չունեցավ երրորդ հանրապետության ոչ մի ներկայացուցիչ Ղարաբաղյան ժամանակներից մինչև այսօր։ Իսկ որպես պետական գործիչ, որ պաշտոնում եք նրա աշխատանքը գնահատում ամենաարդյունավետը։ Հայաստանի ներքին գործերի նախարար եղած ժամանակ, երբ նրա մոտ առաջացավ կադրային փոփոխությունների անհրաժեշտություն և նա կարողացավ փոխել ավելորդ կադրերից ազատել և նոր կադրեր բերել թարմացնել Հայաստանի ներքին գործերը։ Արդյոք չափից ավելի դաժան միջոցների չէր դիմում։ Նման բանտեղի չի ունեցել, որովհետև նա հավասարակշռված, կշռադատող, լուրջ մտավորական էր, չէր կարող որևէ դաժան միջոցի դիմել, կարող էր դրսևորել խստություն, բայց ոչ դաժանություն։ Պարոն Հովանեսյան, նրա նկատմամբ վերաբերմունքը միանշանակ չէր, կային մի շարք մեղադրանքներ նրա նկատմամբ, արդյոք հիմնավոր էին դրանք։ Հայաստանում այն օրերին, երբ Քոչարյանի իշխանությունն էր, արհեստական մեղադրանք ստեղծելը շատ սովորական բան էր, ինչ էր զրպարտությունը, ինչ էր արհեստական մեղադրանք ստեղծելը, ինչ էր սուտը, այնքան սիրուն էր ստեղծվում, այնքան գեղեցիկ էր կպնում, որ ասելու չի, ահա թե ինչու զարմանալիորեն այսօր կլանավորված են նրանք, ովքեր երեք ծրպակալում էին, հետապնդում էին Վանո Սիրադեղյանին, այնպիսի ինչպիսին երեխա Հայաստանի Հանրապետության դատախազ Աղվան Հովսեփյանն է, այն օրերին նա մեղադրում էր Վանո Սիրադեղյանին, այսօր ինքը մեղադրյալ է։ Այն օրերին, երբ հետապնդվում էր Քոչարյանի կողմից Վանո Սիրադեղյանը, այսօր այդ նույն Քոչարյանը անվաստանյալի կարգավիճակում գտնվում է դատարանում։ Իսկ ինչ կլիներ, եթե հանկարծ Վանո Սիրադեղյանը չհեռանար։ Անպայման ծրփակալության ենթարկվեր, կպատժվեր ծանրահույն հոդվածներով, որը արդեն պատրաստված էր Հանրապետության դատախազության և իրավական մարմինների կողմից։ Պարոն Հովանեսյան, այսպիսի մեկ հարց, հեղափոխությունից հետո արդյոք չկար հնարավորություն, որպեսզի Վանո Սիրադեղյանը հետ գար։ Ոչ։ Այդ հնարավորությունը պետք է դիտել որպես արագող կարգ։ Նախ պետք է նոր դատախազ համամեր, արդարացվեր, վերականգնում էին իր իրավունքները և ապա իրավունքը վերապահվեր իրեն Հանրապետություն վերադառնալ։ Իսկ ով է մեղավոր, որ այդ ամենը չստեղծվեց։ Երկրորդ և երրորդ նախագահները։ Ինչ կորուստ ունեցավ մեր երկիրը, երբ Վանո Սիրադեղյանը մասնակից չեղավ վերջին քաղաքական զարգացումներին։ Քրեականացվեց երկիրը, երկիրը լցվեց հանցագործ ծառերով, ընտրությունները առաջնորդվում էին հանցագործներով, նրանց միջոցով էին ընտրվում և վերընտրվում երկրորդ և երրորդ նախագահները։ Սիրադեղյանի ներկայության պարագայում նման բան տեղի չէր ունենա, որովհետև ինքը Սիրադեղյանը ժամանակ էր տրվել հանցագործ տարերին լքել հայրենիքը։ Պարոն Հովանեսյան, ժամանակին հոդվածներ էին տպագրվում Ավետիս Հարությունյանի կողմից, կան կարծիքներ, որ նա նույն Վանո Սիրադեղյանն է, արդյոք այդ կարծիքները ճիշտ են։ Միանգամայն ճիշտ են, Վանո Հարությունյանի ստորագրությամբ եղել է Ավետիս Հարությունյան և Հարություն Ավետիսյան ստորագրություններով, ոչ թե կեղծանում որպես, այլ նման ստորագրություն։ Իսկ դուք երբ եք նրան վերջին անգամ տեսել։ Վերջին անգամ ես նրան հանդիպել եմ իր բացակայությունից ձորեր առաջ և հրաժեշտ եմ տվել, առանց սպասելու, որ այլևս չեմ տեսնելու։ Նա գնաց։ Այսօր հետաքրքիր վերջին նորություն ասեմ, որ ըստ
ինձ հասած այսօրվա լուրերի, նա կտակել է, որ իրեն տանեն իր հարազատ յուղ, կոտի յուղ, ուղարկավորում է։ Ինձ թվում է, նրան տանիքը առարկություն կբերի, որովհետև դժվար է այդքան հաճախել նրան այցելության հետ մահում, ուստի կարող է առարկել և տաղվի Երևանում։ Իսկ այստեղ ուղարկավորելու միակ արժանի տեղը այն պանթեոնն է, որտեղ տաղվում են հայոց մեծերը։ Ափսոս, եթե նա չտաղվի այնտեղ։ Իսկ դուք նրա հետ կապ ունեցել եք նրա հեռանալուց հետո։ Նրա հետ մահու գոյություն ունենալու, առնչություններ ունենալու հանգամանքը հետևյալն է։ Ես լուրերի միջոցով եմ ունեցել, ազնագանկապ հնարավորություն չեմ ունեցել ունենալու, ինչպես նամակագրության, այնպես էլ պատավոր խոսքի միջոցով։ Իսկ տեղյակ եք, ինչպես էր նա, ինչով էր զբաղվում։ Ամբողջ իր կյանքում զբաղվել է գրական ստեղծագործությամբ, այդպես էլ ավարտեց իր կյանքը գրականությամբ։